Ողջույն բոլորին։ Այսօր կխոսենք past future ժամանակում հարցական եւ ժխտական նախադասությունների կազմումից։ Դժվար բան չկա, պարզապես։ Հարցերի դեպքում մեր would մասնիկը գալիս է առաջ, իսկ ժխտման դեպքում would-ին գումարում ենք not, wouldn't։ Առաջարկում եմ մեր հավատարիմ վարժությունը կրկնենք, նախադասությունը գրենք հաստատականով, ապա այն դարձնենք հարցական, ժխտական ու special question-ները, հատուկ հարցերը տանք։ Այսպիսով թարգմանեք։ Նրա խենթ ընկերը կշտապեր։ Նրա, his, խենթ ընկերը, lunatic friend, կշտապեր, would rush։ His lunatic friend would rush։ Որոշեցի շտեմարանային բառերից ընդգրկել այստեղ, որպեսզի չմոռացվի, բայց դուք էլ պետք է կրկնեք, որովհետև լեզու սովորելը պահանջում է անընդհատ կրկնություն։ Հիմա ժխտենք սա։ Նրա խենթ ընկերը չէր շտապի։ His lunatic friend wouldn't rush։ Եվ հարցական դարձնենք, նրա խենթ ընկերը կշտապեր, would his lunatic friend rush։ Would his lunatic friend rush։ Հիմա հարց տանք his-ին, խենթ ընկերը կշտապեր, whose խենթ ընկերը lunatic friend կշտապեր, would rush։ Whose lunatic friend would rush։ Lunatic-ին հարց տանք, ինչպիսի ընկերը կամ որ ընկերը կշտապեր, որ ընկերը which friend կշտապեր, would rush։ Which friend would rush։ Friend-ին հարց տանք, ով կշտապեր, ով, who, կշտապեր, would rush։ Who would rush։ Եվ rush-ին հարց տանք, ինչ կաներ նրա խենթ ընկերը, ինչ կաներ, what would նրա խենթ ընկերը, his lunatic friend do։ What would his lunatic friend do։ Դժվար բան չկա, անցել ենք ձևերը ու համոզված եմ, որ ձեզ մոտ հիմա շատ ավելի լավ է ստացվում, քան առաջ։ Հաջորդ նախադասությունը գրենք։ Այդ անծանոթը կներառեր նրան մեր խմբում։ Այդ անծանոթը, that stranger, կներառեր նրան, would, include-ից բացի շտեմարանում մի բառ էինք անցել, involve, ներառել, would involve him, մեր խմբում, in our group։ That stranger would involve him in our group։ Հիմա ժխտենք սա։ Այդ անծանոթը չէր ներառի նրան մեր խմբում։ Այդ անծանոթը, that stranger, չէր ներառի, wouldn't involve նրան, him, մեր խմբում, in our group։ Եվ հարցական դարձնենք, would that stranger involve him in our group։ Involve him in our group։ Տանք մեր special question-ները։ Սկզբում that-ին հարց տանք, որ անծանոթը կներառեր նրան մեր խմբում, որ անծանոթը, which stranger, կներառեր, would, involve նրան, him, մեր խմբում, in our group։ Which stranger would involve him in our group։ Stranger-ին հարց տանք, ով կներառեր նրան մեր խմբում, ով, who, կներառեր նրան, would, involve him, մեր խմբում, in our group։
Who would involve him in our group? Involve-ին հարց տանք մեր բային։ Ինչ կաներ այդ անծանոթը։ Ինչ կաներ, what would այդ անծանոթը։ That stranger do. What would that stranger do? Կներառեր մեր խմբում այդ անծանոթը։ Հիմին ենք հարց տալիս, այսինքն who կներառեր would այդ անծանոթը, that stranger involve մեր խմբում in our group. Who would that stranger involve in our group? Խմբում այդ անծանոթը կներառեր նրան։ խմբում whose group այդ անծանոթը would that stranger whose group would that stranger կներառեր նրան involve him in. Whose group will that stranger involve him in? Եվ որտեղ կներառեր նրան այդ անծանոթը, որտեղ where would այդ անծանոթը that stranger involve him կարող ենք իննել գրել where would that stranger involve him in? Կրկնենք այսքանը. His lunatic friend would rush. His lunatic friend wouldn't rush. Would his lunatic friend rush? Whose lunatic friend would rush? Which friend would rush? Who would rush? What would his lunatic friend do? That stranger would involve him in our group. That stranger wouldn't involve him in our group. Would that stranger involve him in our group? Which stranger would involve him in our group? Who would involve him in our group? What would that stranger do? Who would that stranger involve in our group? Whose group would that stranger involve him in? Where would that stranger involve him in? Մեկնաբանությունները մի մոռացեք եւ գրեք, արդյոք հեշտ է ստացվում ձեզ մոտ այս նոր ժամանակաձևը թե ոչ։ Ես մտածում եմ արդեն հաջորդ հոլովակում մյուս 14-րդ ժամանակաձևը բացատրեմ, ձեր կարծիքը գրեք այս ժամանակաձևի մասին էլի խոսել պետք է թե ոչ։ Ավել բան չկա, պարզապես էլի նախադասություններ ենք կազմելու, եթե ցանկանաք։ Հիմա նոր նախադասություն է, ուրեմն նոր դերասանական կազմը կգործեր ֆիլմում։ Նոր դերասանական կազմը the new cast կգործեր would act ֆիլմում in a movie. The new cast would act in a movie. Հիմա ժխտենք սա. The new cast wouldn't act in a movie. The new cast wouldn't act in a movie. Եվ հարցական դարձնենք would the new cast act in a movie. Act in a movie. Հիմա նույն հարց տանք, որ դերասանական կազմը կգործեր ֆիլմում։ Որ, which, դերասանական կազմը, cast, կգործեր, would act, ֆիլմում, in a movie. Which cast would act in a movie? Եկեք cast-ին ով հարցը տանք, լավ, ով կգործեր ֆիլմում, ով, who, կգործեր, would act, ֆիլմում, in a movie. Who would act in a movie? Որտեղ կգործեր նոր դերասանական կազմը, որտեղ where կգործեր would նոր դերասանական կազմը, the new cast act
Where would the new cast act? Կարող ենք ինն էլ ավելացնել, բայց եկեք չավելացնենք։ Պարզապես where would the new cast act? Եվ առաջարկում եմ մի նախադասություն էլ գրենք։ Մեր դատավճիռը կախված կլինի որակից։ Մեր դատավճիռը, our verdict, կախված կլիներ, անցյալով ներողություն, կախված կլիներ, would depend on որակից, the quality. Our verdict would depend on quality, on the quality կամել։ Հիմա ժխտենք, our verdict wouldn't depend on the quality. Եվ հարցական դարձնենք, would our verdict depend on the quality? Would our verdict depend on the quality? Our-ին հարց տանք։ Ում դատավճիռը կախված կլինի որակից։ Ում դատավճիռը, whose verdict, կախված կլիներ, would depend, ներողություն եմ խնդրում երբեմն սխալ արտաբերելու համար ժամանակաձևը կարծում եմ ռեֆլեքսորն է սխալ լինում, բայց հուսով եմ դուք հասկանում եք, որ պետք է այս բոլոր նախադասությունները կազմել past future-ով, այսինքն բոլորում would պետք է լինի, ոչ թե will. Whose verdict would depend on the quality? Verdict-ին հարց տանք։ Ինչը կախված կլիներ որակից։ Ինչը, what, կախված կլիներ, would depend on the quality. What would depend on the quality? Depend-ին կարող ենք հարց տալ, ինչ կլիներ մեր դատավճիռը։ Եկեք, ինչ կլիներ, what would մեր դատավճիռը։ Our verdict be. What would our verdict be? Չասենք ինչ կաներ մեր դատավճիռը, որովհետև կարծում եմ ինչ կլիներ մեր դատավճիռը ավելի ճիշտ է։ Եվ quality-ին հարց տանք, ինչից կախված կլիներ մեր դատավճիռը։ Այսինքն, եթե բառացի թարգմանենք, ինչի վրա կախված կլիներ մեր դատավճիռը, what would our verdict depend on? What would our verdict depend on? Եկեք այսքանն էլ կրկնենք. The new cast would act in a movie. The new cast wouldn't act in a movie. Would the new cast act in a movie? Which cast would act in a movie? Who would act in a movie? Where would the new cast act? Our verdict would depend on the quality. Our verdict wouldn't depend on the quality. Would our verdict depend on the quality? Whose verdict would depend on the quality? What would depend on the quality? What would our verdict be? What would our verdict depend on? Մեկնաբանություններում գրեք ձեր հարցերը այս ժամանակաձևի հետ կապված եւ ուզում եմ մի փոքրիկ բանի վրա էլ ուշադրություն դարձնել նախորդ օրվա գրած մեր նախադասություններից մեկը որպես օրինակ բերեմ ես գիտեի որ դու կգրես կամ այո ես գիտեի I knew որ դու կգրես that you would write I knew that you would write Տեսեք, եթե սա ուզենանք հարցական դարձնել ու հենց new-ին հարց տանք ենթադրենք, օրինակ հարց, ես գիտեի, որ դու կգրես, կլինի did I know, դե հիշում եք,
past simple-ի նախադասություններում ինչպես էր հարցականը կազմվում did եւ բայը գալիս էր առաջին հիմքի վրա did I know that you would-ը մնում է would-ը will չի դառնում հենց would է մնում would write did I know that you would write ուշադրություն դարձրեք սրա վրա եկեք մի նախադասություն էլ գրենք նա վստահ էր, որ կօգնի նրանց։ Նա վստահ էր, she was sure, որ կօգնի նրանց that she would help them. She was sure that she would help them. Հիմա հարց տանք։ Նա վստահ էր, որ կօգնի նրանց։ Was she sure that she would help them? Was she sure that she would help them? Եկեք մեկն էլ գրենք։ Նա մտածեց, որ կհաղթի։ Նա մտածեց, he thought, որ կհաղթի, that he would win. He thought that he would win. Հիմա հարցական դարձնենք։ Նա մտածեց, որ կհաղթի։ Did he think that he would win? Would-ը մնում է։ Did he think that he would win? I knew that you would write. Did I know that you would write? She was sure that she would help them. Was she sure that she would help them? He thought that he would win. Did he think that he would win? Մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին, մի փոքր ավելի ակտիվ եղեք մեկնաբանություններում։